Պահանջարկի կամ առաջարկի առանձգականությունը մի մեծություն է, որը ցույց է տալիս, թե որքան կփոփոխվի պահանջարկի եւ առաջարկի ծավալը 1%-ով գինը փոփոխելիս։ Ինչպես տեսնում ենք բանաձևում, ԵՊ-ն հավասար է դելտա Q%-ը հարաբերած դելտա P%-ի։ Պահանջարկի առաջարկը գնից բացասական մեծություն է, քանի որ գների բարձրացումը բերում է պահանջարկի ծավալի նվազմանը, իսկ առաջարկի էլաստիկությունը դրական մեծություն է, քանի որ գների բարձրացումը բերում է առաջարկի ծավալի մեծացմանը։